Հուտոյանի դեպքի հետ կապված եւ երեք վարչապետը հոգի հանգստին չէր մասնակցում եւ նրա ցավակցական այսպես հայտարարության վերաբերյալ էլ քննադատություններ կան կառավարության աշխատակազմի մակարդակով վերստերության։ Նախ եւս մեկ անգամ կուզեմ ցավակցություններս հայտնել Կուտոյաների ընտանիքին ողբերգական դեպքի հետ կապված։ Իսկապես շատ սարսափելի բան է տեղի ունեցել, որից ազդվել ենք բոլորս։ Ինչ վերաբերում է վարչապետի մասնակցությանը, վարչապետը ցավակցական խոսք ըղել է Կուտոյաների ընտանիքին եւ իշխանության առանձին ներկայացուցիչներ ներկա գտնվել են հրաժեշտի արարողությանը, իսկ այն անձինք, այդ թվում եւ վարչապետը, ովքեր չեն մասնակցել, դա չեմ կարծում, որ տեղինը շահարկման առարկա դառնա։ Տիկին Մակունց, բայց վարչապետը ցավակցեց այն ժամանակ 268 կետեյմը դիմեց հարցնելու համար, ինչու չի ցավակցել եւ ամենավերջինը ցավակցեց։ Ես քրոնոլոգիային չեմ հետևել, չեմ կարծում, որ դա էական է։ Փաստն այն է, որ վարչապետը ցավակցական խոսքը հղել է։ Իսկ ձեր խմբակցությունից այսօր ովքեր կմասնակցեն հորդակավորությանը։ Չեմ կարող ասել, առանձին ես չեմ կարողանա, որովհետև ես պետք է ներկա գտնվեմ նիստերին։ Այս դեպքից հետո մենք տեսնում ենք նաև ատելության ըստ էության մտնոլորտ մեկնաբանությունները, երբ օրինակ Հրայր Թովմասյանին նշում են հաջորդը դու ես, սա չի մտահոգում եւ այս ուղությամբ ինչ քայլեր պետք է ձեռնարկվի ձեր կարծիքով։ Մեջբերումը, որ արեցիք, ինձ համար էլ ավելի զարմանալի էր, թե ովքեր են նշում հաջորդը ով է, մասնավորապես այն անձին, ովքեր շատ մտերիմ աշխատել են եւ այլն, այսինքն ինձ համար ցանկացած նման ձևակերպումներ, նման մեկնաբանություններ ընդունելի լինել չեն կարող, եւ ես կարծում եմ, որ բոլորը զսպվածություն պետք է ցուցաբերեն այդ առումով, ոչ միայն այս դեպքի, այլև այս դեպքի առնչությամբ, այլ առհասարակ, եւ յուրաքանչյուրս ունենք մեր պատասխանատվության մասնաբաժինը, որպեսզի լինի այնպիսի մտնոլորտ, որտեղ կարեւոր լինի աշխատանքային բովանդակությունը, բովանդակային կողմը, եւ ոչ թե վիրավորանքները կամ նմանատիպ ուղղակի ողջամտության սահմաններից դուրս մեկնաբանությունները։